Բրենդի կտակ ինձ մի հատ։ Էդի ո՞րն է, թազա թուրքական վաֆլիներից է։ Вообще-то էդ խմիչք ա։ Լավ, էդ ես կգնամ սուպերմարկետից կառնեմ, հա։ Դուք ինձ էդ ասեք, գոնե այն գերմանական հավերից ունեք։ Էս մեր ընտիր հայկական հավը թողած դու Գերմանիայի պոշտն ես բռնում։ Արի ես քեզ էս մեր հայկական հավը տամ, կտանես տուն, ժարիդ կանես կուտես ու մալչիկի աբլիժես, գալու ես ամեն օր մոտիցս հավ տանես։ Ասեք, էս ձեր տեղական հավը գոնե թարմ ա։ Թարմ ա, բա ի՞նչ ա։ Մի հատ տվեք նայեմ, հա։ Էս ձեր հավից ոնց որ հոտ մոտ ա, հա, գալիս։ Քուրիկ ջան, գիտես ինչ կա։ Քեզ էլ որ այդպես մանրազնին հետազոտության ենթարկենք, դու էլ դժվար պատվով տակից դուրս գաս։